Ինչպես գիտեք, ես արդեն երեկ ձեզ շնորհավորել եմ Նոր տարվա կապակցությամբ։ Թող ուրախ տարի լինի, լի Աստծո ներկայությամբ։ Եսայի 1:18-ում Աստված մեզ հրավիրում է անել հետևյալը. «Հիմա եկեք ու վիճաբանենք, ասում է Տերը, եթե ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես լինեն, ձյունի պես պիտի սպիտականան, եթե նրանք որդան կարմիրի պես լինեն, ասրի պես սպիտակ պիտի դառնան»։ Ձեր սիրտը տխրում է, երբ մեղանչում եք, բայց խոստովանությունն ու զղջումը լույս են բերում ձեր կյանքին։ Աղոթենք։ Հայր, մենք հիմա օրհնում ենք բոլոր նրանց, ովքեր աղոթում են ինձ հետ։ Բուժիր նրանց, ով Տեր։ Ազատիր և հրաշքներ գործիր նրանց կյանքում, Տեր։ Ես հիմա օգտագործում եմ քո զորությունը և ասում եմ. «Դու չար, դուրս արի այս մարդուց, գնա, Հիսուսի անունով»։ Լավ օր եմ ձեզ մաղթում։ Աստված օրհնի ձեզ։